որտեղ պաշտոնատար մարդիկ են խոսում։ Պետք է այս հարցը ընդամենը սոցիալական բնույթ կրող հարց է։ Այս հարցը պետք է լուծվի։ Ասում եք ընդամենը սոցիալական բնույթ կրող հարց է, բայց մարդիկ կան, ովքեր օրինակ ունեն հաշմանդամության խնդիր եւ իրենց համար անգամ բայց ընդամենը բնորոշում եք տալիս, դա ընդամենը ուղղակի խնդիր է։ Մարդիկ չեն կարողանում իրացնել իրենց Եվ պետք է լուծվի դա։ Եվ ինչպես։ Դուք փոխանցեցիք, որ եւ համապատասխան մարդկանց կարծիքը եւ իրենց պահանջները հաշվի առնելու։ Մարզպետին փոխանցեցիք, որ քաղաքացիները իրենց այստեղ են սպասում։ Այստեղ նորից եմ ասում, այստեղ քննարկման հարթակ չէ։ Այդ հարցը ինչու՞, որտեղ սա դուրս են բերել փողոց, մի վարքյան ժողովուրդը այս եղանակով է որոշել իրենց հարցին լուծում տալ, որտեղ քննարկման եղանակով հարցին լուծում չի տրվել։ Հիմա մարզպետը չի բարեհաճում գալ այստեղ եւ լսել իր մարզի բնակիչների։ Այդ դիրքորոշումները բարեհաճել, այդ խոսելավոճը չի ուզում ներկայանալ։ Մարզպետը ներկայանալու խնդիր չունի, ժողովրդի ընտրված մարմին են։ Իսկ եթե ժողովրդից կազմված ներկայացուցչությունը պետք է քննարկվի։ Մարզպետին ժողովուրդը չի ընտրում, մարզպետին նշանակում է կառավարության ղեկավարը։ Այդ բոլորն էլ կողմ են քննարկվում։ Կառավարությունում եւ տարբեր հանդիպումներ եք ունեցել տարբեր փոխնախարարների հետ, 3 էլ հանդիպում ունեցել կառավարի հետ։ 3 ես չեմ եղել։ 3 ես չեմ եղել։ Բացասական պատասխան 3 նորից եմ ասում, ես 3 չեմ եղել։ Ըստ էության ներկա եք եղել, թե չէ, մենք խոսել ենք բնակիչների հետ եւ Քասախի համայնքի բնակիչները ստացել են բացասական պատասխանը ինչ է եղել։ Ես չգիտեմ, դուք եք ասում։ Գիտեմ, որ ռոշյանցիները 25 համարի այդ երթուղու հարցը մասամբ լուծվել է, իսկ այստեղի 59 համարի երթուղին ասել են, որ կհանեն։ Այդ իսկ պատճառով 3 կառավարությունից Քասախ համայնքի բնակիչները 59 համարի բանով։ Եթե 3 կառավարությունը պատասխան չի եղել։ Նորից եմ ասում, այս հարցը ոչ թե միայն Քասախի խնդիրն է, սա Պրոշյանի հետ կապված Քասախ եւ Պրոշյան վարչական համայնքների միասնական խնդիրն է։ Սա նորից եմ ասում, եթե մենք պահանջ է դրել, որ ժողովուրդը պարզապես պետքա գնա, պիտի գնա ժողովուրդը ներկայանա իրեն հարմարեցված վայրում նոր քննարկում իրականանա։ Այդպիսի պահանջ չկա որովհետև մենք ներկայացնում ենք ժողովրդի ընտրված մարմին ենք ավականի, կարծում եմ մենք կարող ենք այդ հարցերը քննարկենք գրագետ միջավայրում։ Մարզպետին ժողովուրդը չի ընտրել, մարզպետին նշանակում։ Նորից եմ ասում, ընդհանուր քննարկումները պետք է կայանան կոնկրետ հարթակներում, քննարկվող հարթակներում։